Ինչ կասեք Նիկոլ Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Աստված չանի ես նրան տեսնեմ։ Մի անգամ տեսել եմ, ու առ այսօր փոշմանել եմ։ Ես եթե Նիկոլ Փաշինյանին տեսա, անպայման իմ ճանապարհս կփոխեմ։ Կսեմ անհարմար չեք, անհարմար չեք զգում, որ այդ ձևի քայլ եք անում, ժողովուրդը ձեզ հավատում է։ Իսկ հիմա չի հավատում ձեզ բոլորովին։ Ինչ պիտի ասեմ ես Նիկոլ Փաշինյանին, ես Նիկոլ Փաշինյանին հենց սկզբից է չեմ ընտրել որպես ղեկավար, ոչինչ չունեմ ասելու, ինչ պիտի ասեմ, ողջույն։ Ինչ կար ասես, ասես նախադու կալանավորը քեզի տանում։ Ինչ կար ասես, հեչ բան։ Իմ անձամբ իմ վիճակի մասին կայնեմ նրան, որ ճիշտ է աշխատում եմ, ես քաղաքապետարանում եմ աշխատում, բայց ունեմ հիվանդ կին, որին պետք է, ճիշտ է օպերացիա եղել է, բայց էլի պետք է խնամք, որի համար ֆինանսական մի քիչ պայմաններ ունեմ, էլի։ Մենք փոշմնել ենք, դու ափսոսեր մարդիկ սխալվան ընտրեցին, ով պաստապ կայրապ դերեց, չգիտեմ։ Կասեմ գնա։ Պաշտոնը թող։